Ողջույն բոլորին։ Մի շատ հայտնի գլուխկոտրուկ ենք վերցրել TED-ից։ Բայց եկեք սա ոչ թե ուղղակի խնդիր դիտարկենք, այլ մի պատմություն։ Պատկերացրեք, դուք որոշել եք, թե մի քիչ արկածներ փնտրել։ Գնացել եք պրակտիկայի մի հեռավոր լեռնային լաբորատորիա, շատ մեկուսացված, ու մի օր ձեր հետաքրքրասիրությունը հաղթում է։ Սեղմում եք մի մեծ կարմիր լծակ, Որի վրա հաստատ գանգի նշան կար, չէ։ Դե իհարկե։ Բում։ Մուտանտ զոմբիներ են հայտնվում։ Հիմա դուք մի լաբորանտ հավաքարարան ու մի տարօրինակ պրոֆեսոր պետք է փախչեք, շտապ։ Միակ ճանապարհը մի հին ու շատ վտանգավոր թվացող պարանե կամուրջ է հսկայական կիրճի վրայով։ Դուք ամենաարագն եք։ Կամուրջն անցնում եք 1 րոպեում, լաբորանտն անցնում է 2 րոպեում, հավաքարարը 5, իսկ պրոֆեսորը, որ անընդհատ մրթմրթում է ինչ-որ բաներ, 10 րոպեում։ 10 րոպե։ Դա շատ է։ Շատ։ Ու ամենավատ նորությունը պրոֆեսորը հաշվարկել է, որ զոմբիները ձեզ հասնելու են ուղիղ 17 րոպեից։ Ուղիղ 17։ Այսինքն ունեք ճիշտ 17 րոպե բոլորին կամուրջով անցկացնելու ու պարանները կտրելու։ Լավ, ժամանակը շատ քիչ է։ Երկու կարևոր բան։ Կամուրջը միաժամանակ կարող է տանել առավելագույնը 2 հոգու։ Երկուսից ոչ ավել։ Եվ երկրորդը շատ մութ է ու ձեզ մոտ միակ լապտերն է։ Հին, թույլ լույսով։ Ու անպայման պետք է լապտերը լինի նրա մոտ, ով անցնում է կամուրջը։ Առանց լապտերի չի լինի, այսինքն եթե 2 հոգի գնում են, մեկը պետքա հետ բերի լապտերը, հա։ Ճիշտ այդպես։ Ուրեմն հարցը, ո՞նց եք բոլորով փրկվելու այս 17 րոպեում։ Պատրաստ եք։ Այո, լսում եմ ուշադիր։ Քայրնեք։ Սկզբում դուք եւ լաբորանտը, այսինքն երկու ամենաարագները, անցնում եք միասին։ Դա կտևի լաբորանտի արագությամբ 2 րոպե, ընդհանուր 2 րոպե։ Ճիշտ է։ Քայլ 2, դուք, որ ամենաարագն եք, վերցնում եք լապտերն ու վազում հետ։ Դա 1 րոպե, ընդհանուր 3 րոպե։ Առայժմ լավ է։ Կդառնում է 3 + 10 հավասար է 13 րոպե։ Լավ, այս պահին պրոֆեսորը, հավաքարարը եւ լաբորանտը անվտանգ կողմում են։ Իսկ ես դեռ այստեղ։ Լապտերն էլ նրանց մոտ է։ Ու մնացել է ընդամենը 17, մինուս 13-ը հավասար է 4 րոպե։ Իսկ ես դեռ այս կողմում եմ։ Ինչպես, ո՞նց ենք հասցնելու։ Հիշեք, լաբորանտը երկրորդ ամենաարագը, սպասում է մյուս կողմում, այլ 4։ Նա վերցնում է լապտերը պրոֆեսորից ու վազում հետ, դեպի ձեզ։ Դա տևում է 2 րոպե։ Այո, ընդհանուր 13 + 2-ը 15 րոպե։ Հասկացա։ Մնաց 2 րոպե։ Եւ վերջին քայլը 5։ Դուք եւ լաբորանտը միասին վազում եք դեպի մյուս կողմ։ Միասին կանցնենք լաբորանտի արագությամբ 2 րոպե։ Ուրեմն ընդհանուր 15 + 2-ը հավասար է 17 րոպե։ Հենց հասանք, կտրեցինք պարանները, փրկվեցինք։ Հենց այդպես։ Տեսեք, ամենաարդյունավետ լուծումը պահանջեց, որ ամենամեծ ժամանակային ծախսը այն 10 րոպեն կատարվի միասին։ Ու միայն մեկ անգամ։ Այո, իսկ լապտերի հետ բերումները կատարեցին ամենաարագները։ Սա իրոք հրաշալի հիշեցում է։ Երբեմն առաջ գնալու ամենաարագ ճանապարհը պարունակում է քայլ, որը կարող է դանդաղ թվալ։ Կամ նույնիսկ հետընթաց, ինչպես ամենաարագներից մեկի վերադարձը։ Ճիշտ է։ Ստիպում է մտածել մեր նախագծերում, թիմային աշխատանքում կամ դե ուղղակի կյանքում արդյոք մենք միշտ ճիշտ ենք հասկանում, թե որն է իրականում ամենադանդաղ օղակը։ Թե պարզապես փորձում ենք ամեն ինչ ինքներս արագ անել, առանձին։ Հա, առանց մտածելու, թե ինչպես օպտիմալացնել ընդհանուր գործընթացը։ Մի հարց էլ, որի շուրջ կարելի է խորել։ Մեր կյանքի էլ որ ոլորտներում կարող է մի քայլ, որը ասենք հակասական է թվում, մի քիչ դանդաղ իրականում լինել ամենաարդյունավետը վերջնական նպատակին հասնելու համար։ Հենց այդպես մտածելու տեղիք է տալիս։